կոդ գրելը էլի մի մասն է ընդհանուր մեր աշխատանքի եւ կարելի ասել ամենաքիչ հետաքրքիր։ Հարց տալը բարձվում է բավականին դժվար բան է։ Բոլոր բուհերը կլոր աշխարհում ունեն նույն խնդիրը։ Դա նաեւ որ նրանք ապագան չգիտեն։ Այս ոլորտը մեզ սովորացնում է լինել համեստ։ Բարև ձեզ, ես Ռուբեն Մեշչյանն եմ եւ այսօր մենք խոսենք IT կրթության մասին։ Ինչ է իրականում նշանակում սովորել ծրագրավորում։ Նախ եւ առաջ պետք է հասկանալ ինչ է ծրագրավորումը։ Շատերը կարծում են, որ ծրագրավորումը դա նստել կոմպյուտերի առաջ եւ գրել ինչ-որ կոդ։ Ինչ-որ չափով դա ճիշտ է, բայց դա նույնն է, ինչպես որ մենք ասենք, որ պոետի դերը դա տեքստ գրելն է։ Այդքան էլ չէ։ Ամենակարևորը միտքն է, որ այդ պոետը փորձում է արտահայտել։ Եվ այո, կիրառելով իր գիտելիքները լեզվի, նա հետաքրքիր ձևով կցում է խոսքերը իրար եւ ստեղծում է այդ գեղեցիկ շղթան, որի միջոցով նա փոխանցում է այդ միտքը լսարանին։ Մեր ոլորտում մենք նախ եւ առաջ պետք է հասկանանք խնդիրը, որ մենք փորձում ենք լուծել։ Բացում է, սա բավականին դժվար բան է, որովհետեւ խնդիրները լինում են բավականին խառը եւ նրանց պարզացնել, հասկանալ որ մասն է այս խնդիրի փոխվում, նրա փոփոխականները ուրիշ ինչ է ազդում այս խնդիրի վրա։ Այդ ամենը հասկանալով նոր մենք կարողանում ենք կառուցել մեր համակարգը։ Հիմա համակարգը բաղկացած է փոքր մասնիկներից։ Հասկանալ այդ մասնիկները ինչ են, ոնց են նրանք շփվում իրար հետ, ինչ հերթականությամբ պետք է հավաքել այս մասնիկները եւ որ մասնիկները ընտրել մեր համակարգի համար։ Հետո այդ ամենը հասկանալով նոր այդ ամենը փոխանցել կոդին, այսինքն C++-ին կամ JavaScript-ին եւ իրականացնել մեր ծրագիրը։ Այսինքն ստացվում է, որ մեր ոլորտում եւ կան ինժեներական մասը, որը որ հենց կառուցում ենք այդ համակարգը, եւ այն առաջին մասը, այդ խնդիր հասկանալու մասը, այդ խնդիրը բացատրելու մասը, որի համար պահանջվում են բավականին լայն ընդհանուր գիտելիքներ։ Մաթեմ, կենսաբանություն, քիմիա, ֆիզիկա, նայած խնդիրը ինչ է։ Որն է այսօր Հայաստանում IT մտնել ցանկացող երիտասարդների ամենամեծ մոլորությունը։ Հաճախ երբ որ մարդիկ սկսում են այս ոլորտում, նրանք տեսնում են, վաու, ինչքան շատ ծրագրավորման լեզուներ կան, այնքան տարբեր ձևով ճյուղավորված է այս մասնագիտությունը, որտեղից սկսեմ, դեպի ուր գնամ, եւ սենց մի քիչ մոլորվում են։ Ես կառաջարկեմ, որ սկսել ուղղակի սովորելով մի ծրագրավորման լեզու, սովորելով որոշ ֆունդամենտներ, որոնք որ անպայման պետք են այս ոլորտի համար, ալգորիթմների տեսություն, data ստրուկտուրաներ, system design եւ այլն։ Այդ հստակ ճանապարհ ունի դա եւ բուհերը դա այս ճանապարհները արդեն ունեն ստեղծված on-line կարելի է միգուցե գտնել այդ շղթան ինֆորմացիայի։ Այդ բազան երբ որ հավաքում եք, հետո արդեն ապագայում դուք տարբեր ուղղություններով, տարբեր ճանապարհներով կփորձեք գնալ եւ ձերը կգտնեք։ Բայց կարծում եմ ամենասկզբից փորձել պատկերացնել դուք ուր եք հասնելու։ Դա մի քիչ դժվար է, որովհետեւ այդ գիտելիքների pašարը դեռ չունեք այս ոլորտի հետ կապված, որպեսզի կարողանաք որոշեք դա։ Ու պետք էլ չի այդ գիտելիքները հավաքեք, հետո նոր այդ գիտելիքների հիմնված վրա փորձեք տարբեր ուղղություններ եւ գտնեք այն ինչ որ ձեր դուր է գալիս։ Շատերը ոլորտ են մտնում բարձր աշխատավարձի համար, այդ մոտիվացիան երկար ճանապարհի համար բավական է, որը պետք է լինի մոտիվացիան ծրագրավորող դառնալու։ Իհարկե հաճելի է, բոլորս ուզում ենք ունենալ բարձր աշխատավարձ, բայց հաճախ մենք բախվում ենք խնդիրներին եւ դժվարություններին։ Եվ այդ դժվարությունները հաղթահարելու համար երբեմն գումարը հերիք չէ։ Կամ մենք կդիմանանք, կամ ուղղակի չենք դիմանա եւ դուրս կգանք ոլորտից։ Երկուսն էլ այդքան էլ լավ ճանապարհներ չեն։ Պետք է սիրես քո աշխատանքը։ Պետք է ինչ-որ հաճույք ստանաս քո լուծումին, այսինքն նույն ձևի ոնց որ բժիշկը ինչքան էլ հոգնած է, հա, չգիտեմ, ժամերով չքնած, հոգնած, կանգնած ոտերը դողում է, բայց նա գիտի, որ ինքը այն ինչ որ անում է, փրկում է այս երեխայի կյանքը։ Դա մոտիվացիա է, դա լուրջ մոտիվացիա է, ինչքանով ծանր է այդ իրավիճակը, դա մոտիվացիա է։ Նույնպես մեր ոլորտում, երբ որ մենք հասկանում ենք, որ այն ինչ որ մենք անում ենք, այո, շատ ենք տանջում, բայց վերջում ստեղծում ենք մի ասած հետաքրքիր խնդիր, այսինքն երբ որ դու սիրում ես խնդիր լուծելը,
դա երբեմն հերիք է։ Ես շատ եմ սիրում իմ մասնագիտությունը ոչ թե զուտ նրա համար, որ ես, չգիտեմ, կոդ գրել եմ սիրում կամ մաթեմ եմ սիրում։ Ես սիրում եմ նրան, որովհետև ինքը ինձ տալիս է այն ճկունությունը, որը հնարավորություն է տալիս աշխատել տարբեր ոլորտներում։ Ես կարող եմ աշխատել բժիշկների հետ եւ իրանց տան լուծում, ես կարող եմ աշխատել ֆինանսիստների հետ, բանակի հետ, իրավաբանների հետ եւ այլն եւ այլն։ Ու ամեն անգամ, երբ որ ես շփվում եմ ինչ-որ ոլորտի հետ, ես պետք է սովորեմ այդ ոլորտի մասին։ Նենց որ միշտ հետաքրքիր է ինձ համար։ Ինչպես հասկանալ IT-ն իսկապես քոնն է, թե պարզապես թրենդի հետևից ես գնում։ Հետաքրքիր պարադոքս կա։ Մեծ քանակի բաներ կան, որոնք որպեսի հաճույք ստանալ նրանից կամ հավանել նրանից կամ որպեսի կիրառել նրանց, պետք է մեծ ներդրում դնել։ Եթե դուք սովորել եք դահուկ քշել կամ snowboarding, դուք գիտեք, որ ամենասկզբից բավական տհաճ է, որտեղ անընդհատ գնում եք, ցավում եք, թաց է, մրսում եք եւ այլն եւ այլն։ Բայց եթե դուք կարողանում եք դիմանալ եւ հասնել այն վիճակի, որ դուք կարողանում եք քշել, ինքը ֆանտաստիկ հետաքրքիր եւ մեծ հաճույք բերող բան է։ Եվ դահուկ քշելու համար կամ snowboarding-ի համար միգուցե մի քանի օր կամ շաբաթվա թեմա է։ Բայց կան բաներ, որոնք որ շատ ավելի երկար ժամանակ է պետք ներդրում դնել, մինչև հասնել այն վիճակի, որ դառնում է հետաքրքիր։ Այսինքն հասկանալ ինչ որ մի բան ձերն է թե չէ, երբեմն իրանից ներկայացնում է մեծ ներդրում։ Այսինքն որ ճանապարհում դնել այդ մեծ ներդրումը ժամանակի, այդ մի քիչ դժվար է, չգիտեմ։ Եթե այսօր սկսեիք ամեն ինչ զրոյից, ինչպես կսովորեիք ծրագրավորում։ Նախ եւ առաջ կընտրեի մի ծրագրավորման լեզու, JavaScript, Python, երևի JavaScript, ինչու, որովհետեւ JavaScript-ը ուղղակի շատ տեղերում կա։ Ինքը եւ browser-ի մեջ է արդեն, պետք չի ոչինչ բան install անել, այսինքն քաշել ինտերնետից եւ այլն, ինքը արդեն կա։ Եվ կարելի է իր հետ եւ կայքեր հավաքել, եւ խաղեր գրել եւ այլն։ Հետո կգտնեի որոշ YouTube վիդեոներ ու կնայի վիդեոն, հետո կփորձեի կիրառել դա, այսինքն սարքել այն ինչ որ վիդեոյում ցույց տվեցին, այսինքն օգտագործել այն գիտելիքները, որ այդ վիդեոն ինձ տվեց, հետո հաջորդը, այսինքն ու կամաց կստեղծեի ինչ որ պրոյեկտներ, միգուցե խաղի պրոյեկտ, ուրիշ կայքի պրոյեկտ, չգիտեմ, ինչ որ on-line խանութ։ Կարևոր է, որ այս պրոյեկտները ինչ որ չափով լինեն տարբեր իրարից։ Ինչու, որովհետև երբ որ պրոյեկտները տարբեր են, տարբեր գիտելիքներ ենք մենք կիրառում, հետեւաբար տարբեր բաներ ենք սովորում։ Եթե ես ստեղծեմ 5 հատ նման կայք, ստացվում է, որ ես 5 անգամ ոնց որ նույն բանն եմ սարքում ու նոր գիտելիքներ չեմ հավաքում։ Հենց որ արժի պրոյեկտները լինեն իրարից տարբեր։ Եվ ինչքան շատ, այդքան լավ իհարկե։ Այդ պրոյեկտները կառաջարկեմ դնել GitHub-ում, որպեսզի ունենաք պորտֆոլիո, որ ապագայում գործընթացվելուց ասեք, նայեք ինչ եմ արել։ YouTube-ով ու on-line դասընթացներով սովորող սկսնակների ամենատարածված սխալը ո՞րն է։ Ամենամեծ սխալը նա է, որ իրանք շատ նայում են ու քիչ անում են։ Այսինքն օրինակ ես ինքս վիդեոներ եմ ստեղծում YouTube-ում եւ շատ հաճախ ինձ գալիս են ասում են Ռուբեն ջան, շնորհակալություն, ես քո վիդեոները նայել եմ։ Ես իհարկե շատ ուրախանում եմ, որ մարդիկ նայել են իմ վիդեոները, բայց այստեղ կարևոր բան կա, ինչքանով են ուղակի նայել եւ ասել նայեցի, ապրես որ նայել ես, բայց պետք է անել դա։ Այսինքն ամեն վիդեոից հետո, երբ որ վիդեոն ավարտվում է, պետք է փորձել այն ինչ որ ես բացատրել եմ ինքնուրույն իրականացնել։ Գիտեք, ես մի պահ ամերիկյան համալսարանում դասավանդում էի եւ նենց հետաքրքիր էր, որովհետեւ լեքցիայի ժամանակ նենց տպավորություն էր, որ ամբողջ լսարանը հասկանում էր թեման։ Ես որ հարցեր էի տալիս, իրանք փայլուն պատասխանում էին, հարցնում էի հարցեր կան, չէ, ամեն ինչ պարզ է, ամեն ինչ լավ է, ամեն ինչ օքեյ է, շատ լավ։ Հետո տնային էի տալիս ու իրանք գնում էին տուն։ Որտեղ հասկանում էին ինչքան քիչ գիտեն, որովհետեւ էլի հասկանալ, երբ որ դու ուղակի լսում ես եւ փորձել այդ ամենը, այդ գիտելիքները, որ դու ունես, կիրառել ռեալ խնդիրի վրա, սարուձոր է։ Հենց որ ես կառաջարկեմ, այո, եթե YouTube-ով նայում եք, այդ շատ լավ է, դա ձեզ տալիս է ինչ-որ գիտելիք, ինչ-որ ճանապարհ, բայց վերջում այդ ճանապարհը դուք պետք է անցնեք։ Կա մի հատկանիշ, որի բացակայության դեպքում մարդը սովորաբար չի դիմանում ոլորտում։ Այս ոլորտը այդպես հատկություն ունի, որ անընդհատ մեզ հիշացնում է, մենք ինչքան քիչ գիտենք։ Նույնիսկ ամենաուժեղ ծրագրավորողները անընդհատ բախվում են ինչ-որ խնդիրի, որի պատասխանը նրանք չգիտեն եւ պետք է գնան եւ հայթայթեն եւ սովորեն, որպեսզի լուծեն այդ խնդիրը։ Այսինքն այս ոլորտը մեզ սովորացնում է լինել համեստ։ Երբեմն որոշ մարդիկ կան, որոնք որ այդ դասին դիմադրում են, թե իգոյի պատճառով եւ այլն, եւ
այդպես այդքան լավ չի ստացվում։ Կարող է այսօր մարդը լավ ծրագրավորող դառնալ առանց համալսարանի։ Իհարկե հնարավոր է, ուղղակի ավելի դժվար է։ Համալսարանը ձեզ տալիս է բացի գիտելիքներից եւ այն որ նրանք հավաքում են բոլոր այդ գիտելիքների շղթան, հերթականությունը եւ պատրաստում են ձեր համար, համալսարանը ձեզ տալիս է միջավայր։ Այդ միջավայրը եւ ձեզ օգնում է սովորել եւ ամենակարևորը ձեզ տալիս է այդ մոտիվացիան։ Այդ մոտիվացիան կարծում եմ ամենակարևորն է, որովհետեւ երբ որ ինքնուրույն եք սովորում, պահպանել այդ մոտիվացիան, պահել դա եւ անընդհատ առաջ գնալ եւ հայթայթել եւ այլն երբեմն մի քիչ ավելի դժվար է, բայց հնարավոր է, այո։ Հայաստանի բուհերը որքանով են պատրաստ ժամանակակից IT շուկային ու ինչն է ամենաշատը պակասում այդ կրթությանը։ Բոլոր բուհերը կլոր աշխարհում ունեն նույն խնդիրը։ Դա նաեւ որ նրանք ապագան չգիտեն։ Այսօրվա արհեստական բանականությունը, տեխնոլոգիաները այնքան արագ են առաջ գնում եւ ազդում ամեն ինչի վրա, որ դժվար է պատկերացնել 5 տարի հետո, էլ չեմ ասում 15-20 տարի հետո, ինչ մասնագիտություններ են լինելու, ինչ մասնագիտություններ կան, որ այսօր կան, բայց վաղը չեն լինելու, ինչ նոր մասնագիտություններ են ստեղծվելու, այսինքն ինչա մեզնից պահանջվելու։ Հետևաբար, եթե դու չգիտես, ինչա սպասվում, դժվար է նրան պատրաստվել։ Այս խնդիրը ունեն բոլոր բուհերը։ Հետևաբար, միակ բանը, որ բուհերը կարող են անեն, որպեսզի դիմադրեն այս իրավիճակին, դա տալ հիմք, ամուր եւ լայն հիմք գիտելիքների, որպեսզի ապագայում արդեն ցանկացած իրավիճակում մենք կարողանանք կողմնորոշվենք եւ նոր գիտելիքները հավաքենք եղած այդ հիմքի վրա։ Երբ որ հիմքը չկա, նոր գիտելիքը հավաքելը շատ ավելի դժվար է։ Նենց որ ես կառաջարկեի, որ բուի հիմնական աշխատանքը ոչ թե նաև որ ձեզ սովորացնի հենց այն տեխնոլոգիան, որը այսօր կա, որովհետև տեխնոլոգիան կարող է այսօր լինի, վաղը լինի լրիվ ուրիշ, այլ տալ այդ ֆունդամենտը, որի վրա ապագա գիտելիքները եւ այդ ճկունությունը կարող է աշխատի։ Ինչպես է AI-ը փոխում ծրագրավորում սովորելու ընթացքը։ Ուսանողները, երբ որ հայտնաբերում են այս մոդուլները, հասկանում են, որ իրանք կարող են ոնց որ տնային աշխատանքը copy-paste անեն իր մեջ, ստանան պատասխանը եւ հանձնեն դասատուին։ Եւ դա բավական հեշտացնում է նրանց գործը։ Բայց խնդիրը նրանում է, որ ուղեղը դա մկանի պես է եւ երբ որ նրան չես օգտագործում, նա թույլանում է։ Բայց երբ որ օգտագործում ես, նա պնդանում է։ Ունենալ այդ ճկունությունը ուղեղի շատ կարևոր է, որովհետև վերջապես այս մոդուլները ապագայում, երբ որ մենք իրարում ենք հենց բուն աշխատանքի ժամանակ, մենք պետք է կարողանանք իրեն բացատրել մենք ինչ ենք ուզում։ Իսկ առանց գիտելիքների ունենալու, լայն գիտելիքների եւ խորը գիտելիքներ ունենալու շատ դժվար է ճիշտ հարց տալ այս մոդուլներին։ AI-ի ժամանակաշրջանում որ հմտություններն են մնալու ամենակարևորը ծրագրավորողի համար։ Ես չգիտեմ ապագան ինչ է սպասվում, բայց կարող եմ ասեմ հստակ, որ այսօր, երբ որ մենք շփվում ենք մոդուլների հետ, մենք պետք է իրենց բացատրենք, թե մենք ինչ ենք ուզում։ Իմանալ ինչ ենք ուզում, իմանալ ոնց ձևակերպել մեր ուզածը եւ ինչի համար, ինչ հարցեր տանք։ Այդ ամենը պահանջում է մեզնից գիտելիքներ։ Հետևաբար ամենակարևոր հմտությունը այսօրվա օրով մենք կարող ենք անել, դա ունենալ լայն գիտելիքներ կարծում եմ։ Ապագայի ծրագրավորողը ավելի շատ կոդ գրող է լինելու, թե ստեղծագործ մտածող մարդ։ Մոդելը ինքը ձեզ չի կարող ասել դուք ինչ եք ուզում։ Դուք պետք է իրան բացատրեք եւ հետո իր արածը նայեք, փոխեք եւ այլն։ Եվ այդ ամենը գալիս է ձեր գիտելիքներից։ Եթե գիտելիք չկա, դուք չեք իմանա ինչ հարց տաք մոդելին։ Հարց տալը բարձվում է բավականին դժվար բան է։ Դա գալիս է ինչ որ գիտելիքների բազայի վրայից, որ դուք հասկանում եք ինչա պակասում եւ դրա հիմնված վրա այդ հարցը տալիս եք։ Ինչ է vibe coding-ը։ Ինչպես եք վերաբերվում դրան դուք։ Vibe coding-ը շատ հետաքրքիր նոր մոդա է, այսինքն այս մոդելները այսօրվա օրով, որոնք որ կարողանում են կոդ գրել, հնարավորություն են տալիս մարդկանց, որոնք որ ընդհանրապես միգուցե տեխնիկական ինչ որ գիտելիքներ չունեն, բայց հասկանում են ինչ են ուզում ստանան համակարգչից, կարող են բացատրեն այդ մոդուլներին եւ մոդուլները իրանց տեղում այդ իրականացնեն այդ համակարգները։ Vibe coding-ը նաեւ օգտագործում են հենց ծրագրավորողները, որոնք որ ուղղակի ասում են ինչ են ուզում, համակարգի այդ մոդուլները հավաքում են այդ կոդը,
Ուղղակի տարբերությունը հիմնականում նա է, որ ծրագրավորողները, քանի որ այդ տեխնիկական գիտելիքները գիտեն, նախ երբ որ այդ prompt-ը անում են, այսինքն այդ խնդրանքները գրում են, կարող են գրել շատ ավելի ճշգրիտ եւ միգուցե որոշ տեխնիկական մակարդակով եւ հետո կարող են վերանայեն այդ կոդը եւ հաստատեն, որ այնտեղ ինչ որ ակնհայտ սխալներ չկա։ Նրանք, որոնք որ չունեն այդ հմտությունները, շատ լավ չեն հասկանում տակից ինչ է աշխատում։ Ուղղակի տեսնում են, որ ծրագիրը աշխատում է, բայց քանի որ ես երկար ժամանակ աշխատել եմ այս ոլորտում, ես հասկանում եմ կոդը ինչքան դժվար է եւ հավանականությունը ինչքան բարձր է ունենալ սխալներ կոդի մեջ։ Նույնիսկ երբ որ կոդը կամ ծրագիրը աշխատում է, կարող են լինել իրավիճակներ, որի մասին այդ ալգորիթմը, այդ կոդը հաշվի չի առել։ Այսպես ասած corner case-եր, այսինքն սա այն վիճակներն են, որոնք որ երբեմն կարող են լինեն, եւ երբ որ լինում են, դա կարող է փչացնի ամբողջ համակարգը։ Պետք է հաշվի առնել նրանց։ Հետո կան անվտանգության խնդիրներ։ Եթե կոդը ճիշտ չի գրված, կարելի է նա այսպես ասած հեքինգի ենթարկվի։ Կոդը կարող է շարունակի աշխատել, երբ որ, չգիտեմ, ինֆորմացիայի քանակը շատանա, այսինքն կարող է scale անի։ Ինքը արագ կաշխատի, թե դանդաղ տարբեր իրավիճակներում։ Այս ամենը ավելի տեխնիկական մակարդակի վրա է եւ այո, կարելի է փորձել նրան հաղթահարել vibe coding-ով, բայց տեխնիկական գիտելիքներ ունենալը բնականաբար կօգնի այդ ուղղությամբ։ Այսինքն ստացվում է նայեք, ժամանակին ես նստում էի եւ տառ գրում էի կոդը։ Հետո գործիքները սկսեցին ուժեղանալ եւ արդեն ոնց որ առաջարկում էին, ասենք մի քանի տար գրում էի, ընդհանուր խոսքը կարողանում էր իմ տեղը լրացնել։ Հետո ստացանք Copilot, որը ամբողջ ոնց որ նույնիսկ ֆունկցիաներ էր, ամբողջ, այսինքն ֆունկցիայի անունը գրում էինք, ինքը ընդհանուր ստրուկտուրան հավաքում էր եւ այլն։ Եվ այսօրվա օրով արդեն կարելի է մոտավոր բացատրել ինչ ես ուզում եւ ինքը արդեն ֆայլերով, բաներով ամբողջ պրոյեկտը կարող է գցի իրար եւ հավաքի։ Ուղղակի տարբերությունը նա է, որ բացի այդ ամենից ես մի հատ էլ տենց թեթևի մեջ նայում եմ եւ բնականաբար տեխնիկական հարցեր եմ տալիս եւ այն խնդրանքները, որ ես իրան ասում եմ, չեմ ասում բարձր մակարդակի, որ ես ուզում եմ միացած ծրագիր։ Ես իրան բացատրում եմ այդ ծրագիրը ոնց գրի, ինչ ուղղություն վերցնի, միգուցե ինչ որ տեխնիկական խոսակցություն եմ իր հետ վարում տարբեր այդ մասնիկների այդ համակարգի մասին, որպեսզի հասկանամ, նայեք, ցանկացած համակարգ ունի անverջ վարիանտներ, թե ինչպես կարելի է նրան հավաքել։ Եվ կան որոշ ավելի օպտիմալ ձևով եւ կան ոչ օպտիմալ ձևով եւ ունենալով այդ ինժեներական հմտությունները կարելի է ընտրել ավելի ճիշտ ու ավելի օպտիմալ ճանապարհ։ Հիմա կարող եմ այդ ամեն ինչը կիրառելով, կարող եմ մի հատ ամբողջ թիմի աշխատանքը ինքնուրույն անել։ Ովքեր կկորցնեն աշխատանքը AI-ի պատճառով։ Այն ինչ որ կարելի է հեշտությամբ ավտոմատացնել, այդ աշխատանքները բնականաբար առաջինը կլինեն։ Այն աշխատանքները, որոնք որ արվում են համակարգիչով եւ հիմնականում կրկնվում են, դա ոնց որ ավտոմատացնելը բավականին հեշտ է։ Այն ինչ որ ֆիզիկապես է արվում, այսինքն այն ինչ որ մենք օգտագործում ենք մեր մարմինները, դա իրականում շատ ավելի դժվար է, որովհետև ավտոմատացնել մի հատ մուկ շարժելը ու կլիկ անելը շատ ավելի հեշտ է, քան ավտոմատացնել ձեռքի շարժումը, բալանսը եւ այլն, որպեսզի ինչ որ, չգիտեմ, շուռուփ ձգել, հա, դա շատ ավելի դժվար է։ Բայց երևի մի օր դրան էլ կհասնենք։ Ինչպես է զարգանում ծրագրավորման ոլորտը ու դեպի ուր է գնում։ Ռեալ չգիտեմ, ես ապագան չեմ կարող փորձել նույնիսկ գուշակել, դա ծիծաղալու կլինի, որովհետև իրոք ոչ ոք չգիտի։ Նույնիսկ եթե կան, ես կարող եմ միգուցե փորձել գուշակել մի տարի հետո ինչ է լինելու, բայց 5 տարի, 10 տարի հետո հաստատ չէ։ Մի հատ ուրիշ ձևի բացատրեմ։ Ես անկեղծ չգիտեմ։